Ես պետք է շնորհակալություն հայտնեմ քերոտերին, ես դեռ գալուց առաջ էլ փորձեցի հետաքրքրվել, ես ինքս բացարձակական տեղյակի իրավական մասով եւ որևէ տակավություն այս պահին չեմ կարողանալ իրավական մասով, բայց կարող եմ որոշ հնդարձ սոցիոլոգիական տակավություններ առնել այս հարցի շուրջ, ինչու նաեւ ընդհանուր, որովհետեւ ինչքան հասկացա կա մի շարք մոդելներ եւ Հայաստանում դեռևս հստակ չի կամ որևէ փաստ կամ չգիտեմ բան չունեն, թե որ մոդելն է Հայաստանում ներդրվելու։ Մենք ընդհանրապես ունենք հայտարարություն, հա, եւ հիմնվում ենք այդ հայտարարության վրա։ Եվ քանի որ եթե Հայաստանը արդեն ընտրել մոդելը, ապա շատ հստակ կարելի է նաեւ սոցիոլոգիական ուսումնասիրության առումով տեսնել նաեւ հետևանքները, թե ինչպիսի հետևանքներ կարող է առաջացնել այն մոդելը, որ ասենք դրդրվել Հայաստանի համար։ Առաջինը այլ գաղափարի պաշտոնական հրապարակումը, ինչ ազդեցություն է թողնում հասարակության վրա։ Քանի որ արդեն տեսանք բազմաթիվ մոդելներ կա, բայց ընդհանրապես մի հայտարարություն է որպես գաղափար, նկատի ունենալով նաև կոնկրետ իրավիճակը, ապա հասարակության համար առաջերթին իսկ կարևոր դարձավ արդարադատություն գաղափարը եւ անցումային իր բացարձակապես չհետաքրքրեց։ Քանի որ կան բազմաթիվ, այո, իրավախախտումներ, ես ըստ ուղղությունների կարծեսած գյուղատնտեսության ոլորտից, երբ ասենք կադաստրը նորմալ գրանցումներ չի արել, այսօր անցերան էլեկտրոնային տարբերակի, եւ մի մեկ մետրի խախտումը կամ չգիտեմ գրանցումների այդ ոչ նորմալ վիճակը գյուղացիների համար բերում է բազմաթիվ խնդիրների եւ այստեղ գյուղացիները կարող են պահանջել արդարադատություն։ Այս առումով գաղափարը կարող է առաջացնել որոշակի սպասելիքներ եւ ակնկալիքներ, որոնք չեն համապատասխանելու իրականության հետ։ Այսինքն հիմա ընդհանուր սպասելիքներ ու ակնկալիքներ են առաջանում, բայց քանի դեռ այն կոնկրետ չէ, իսկ անգամ արդեն կոնկրետացնելու դեպքում լինելու է անհամապատասխանություն հասարակության սպասելիքների, այս անցումային արդարադատության եւ դրա իրականացման փուլ։ Այս առումով, եթե դիտում ենք քաղաքական նպատակարարության տեսանկյունից, ապա սա իշխանության համար կամ հեղինակների համար, որոնք առաջ են քաշել, ունենա կարճաժամկետ էֆեկտ։ Կարճաժամկետ միայն սպասելիքների առաջացման փուլում հասարակությունը կարող է ողջունել իշխանությունները, բայց իրականացման փուլում հասարակության մոտ անպայման դժգոհություններ են առաջանալու եւ այդ դժգոհությունները ուղղվելու են հեղինակների իշխանության։ Այս առումով սա նորից քննարկելու, վերլուծելու խնդիր ունենք, որպեսզի տեսնենք արդյոք, բայց դրա համար պետք է կոնկրետացնել մոդելը, դրա համար իշխանությունները պետք է հստակեցնեին, թե կոնկրետ որ ուղղությամբ են ուզում, ինչ հստակեցնելու դեպքում, որպեսզի հասարակության մեջ չառաջանային ավելի շատ, ավելի մեծ սպասելիքներ կամ ընդհանրապես արդարություն։ Սոցիալական առումով արդեն Պարոն Մելիքյանի ներկայացումից հետո հայտնի դարձավ, որ անցումային արտարածության գլխավոր խնդիրներից մեկը հասարակության խաղաղությունն է կամ հանգստությունը հասարակության կամ համերաշխությունը։ Դե քանի որ նորից եմ կրկնում մոդելը բացի, ապա մենք չենք կարող նաև գնահատել այս բանին, թե ինչ ազդեցություն կթողնի այս գեր նպատակի վրա։ Արդյոք դա հակառակ էֆեկտը չի առաջացնի։ Արդյոք հասարակության մոտ չեն առաջանա նոր շնամության, նոր կոնֆլիկտների հիմքեր, որովհետև գաղտնիք չէ, որ օրինակ սեփական աշխարհման փուլում, մասնավոր սեփականության փուլում մարդիկ օրուստներ են ունեցել։ Բավական է վերել ասենք այդ հյուսիսային պողոտայի խնդիրը, մյուս խնդիրը եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ նորից պետք է որոշումը կայացնել առաջ, հետազոտել, կշռել այս սոցիալական հետևանքները։ Արդյոք եւս սա մի գործոն չի դառնա հասարակության տարանջատելու կամ չգիտեմ չարության, ապելության, շնամանքի նոր ինչ ասեմ, հա, սպասելիք առաջացնելու։ Երրորդ խնդիրը նաև ֆինանսական գնահատական է։ Ինչ կարժենա անցումային արդարադատությունը ֆինանսական առումով եւ նախ եւ առաջ պետական բյուջեի։ Այսինքն այստեղ էլ մենք խնդիր ունենք, որպեսզի կարողանանք նախապես գնահատել գոնե մոտավոր, թե եթե ասենք նույն
խնդիրները, որ քաղաքացիները դժեր են կառավարության որոշումներով կամ պետական պաշտոնատար անձանց որոշումների պատճառով, հա, ունեցված կիզերքում, չգիտեմ, միջոցների եւ այլն եւ այլն, ապա այդ փոխածությունը պետք է կատարի պետական բյուջե։ Արդյոք մենք ունենք որևէ, չգիտեմ, հաշվար կամ բան, թե խոշորաշվում ինչ կնստի, ինչ կարժենա այս արդարադատությունը պետական բյուջեի վրա։ Ես կարող եմ վերջին ժամանակաշրջանի պատմությունից բերեմ երկու օրինակ այդպիսի մասսայական։ Առաջինը դա սովետական միության կրիզումից հետո Խնայ դրամարկղներում մնացած մեր պապերի, մեր ծնողների աշխատանքի հասնելը։ Սա ամենամեծ անարդարություններից մեկն էր, որ տեղի ունեցավ, ասենք, մեզանով, իրոք և բարոյական առումով, և ֆինանսական առումով, բայց որևէ մեկը դեմ չէր, չէ, որևէ մի պաշտոնյա կամ քաղաքական գործիչ կամ քաղաքացի դեմ չէր դրա, բայց պարզվեց, որ Հայաստանի Հանրապետությունը իր պետական միջոցով ի վիճակի չէր հասնելու արդարության և փոխածուցելու մեր ծնողներին, որտեղ հիմա արդեն բաներ, և դա այդպես էլ տևական ժամանակ, ասենք, շարունակվեց։ Երկրորդ խնդիրը ես պետք է բերեմ մի ուրիշ միջադեպ, հանգամանքների բերումով ես մի անգամ եղել եմ Եվրախորհրդում 2001-2002 թվականներին, և ճաշի սեղանի շուրջ այնտեղ հատուկ են անում զրույցի համար, ես հանդիպեցի Եվրոպական խորհրդի մարդու իրավունքների հետ, և ճաշի ժամանակ ինձ շատ անակնկալ հանձնակատարի ներերությունից շատ անսպասելի հարց տվեց այն ժամանակ, եթե հիշում եք 90-ական թվականների, խոսվում էր Մսկեցի Թուրքիայի վերադարձի մասին, մոտ 50,000, որը փաստորեն հայաշատ ջավախի շրջանում էր Թուրքիայի սահմաններում, և այս մարդը հանկարծ ինձ հարց տվեց, թե ինչպես եք մտածում նրանց վերադարձի մասին իրենց, ասենք, հայրենիք կամ այդ հատվածը, որտեղ իրենք բալելու։ Շատ անակնկալ էր, և ընդամենը մի պաուզայի ընթացքում ես փորձեցի հասկանալ և հարցին հարցով պատասխանեցի։ Իսկ դուք այդքան փող ունեք, դուք այդքան փող կարող եք հատկացնել, որպեսզի այդ, չգիտեմ, 50,000-ին մենք տուն տաք, ես տաք, եթե գումարը չունեք, ապա դուք ստեղծեք հերթական մի ներէթնիկական ևս մի կոնֆլիկտի միջոց։ Այսինքն, այս գաղափարները անցում են արդարադատության։ Նախ մեր հասարակության մեջ բացարձակապես դեռևս են կարելի չի, առավելևս մասնագիտական տեսական մասով, մենք հենց նոր ծանոթացանք ընդամենը։ Երկրորդ, այն կարող է հասարակության մեջ առաջացնել ավելի մեծ սպասելիքներ, ավելի մեծ ակնկալիքներ, որը չհամապատասխանի իրականությանը, և հերթական անգամ գուցե ամենաբարի նպատակներով իրականացվող կամ սպասվող գաղափարները բերեն հակառակ էֆեկտի։ Ես պետք է ասեմ, որ այս վերջին 30 տարիների ընթացքում Հայաստանը իմ գնահատմամբ եղել է աշխարհի լավագույն գաղափարների անկելանոց, այսինքն վերցել են ցանկացած լավ գաղափար ուրիշ մշակութային դաշտերից, բերել ենք Հայաստան և տեսել ենք ընդհակառակը, դրան հաշմվել են, խեղդվել են և այլն։ Եզրակացնելով ուզում եմ ասել, որ պետք է մեկ անգամ ևս շատ ավելի հստակ բազմակողմանի քննարկել, վերլուծել և տեսական, գիտական առումով, և կոնկրետ Հայաստանում առկա ասենք խնդիրների առումով, և անպայման կշռել նաև հետևանքները, որպեսզի հասկանալու, թե հասարակությունը ինչ գին կտա դրա համար։ Եվ վերջացնեմ իմ ինգերոջ նյարդայետությամբ, որ ասում էր, ճշմարտությունը, եթե չի ավարտվում բարությամբ, ում է պետք այդ ճշմարտությունը պետք է ավարտվի բարությամբ։ Այսինքն նույն այս խնդիրը, որ առաջ է կաշված, պետք է բարի լինի հասարակության համար, պետք է հասարակության համար նպաստի նրա համերաշխության ավախումբանը։ Իսկ դա հնարավոր է նախապես, ասենք, կշռել։ Ես հարց կարող եմ ասել։ Իրավաբան չեմ, դրա համար հարցերի որոշակի պարզմանության համար։ Ես հատ ուղղակի լսում եք ձեզ երկուսին,
ինձ հետևյալ հարցը։ Կա մեր մոտ պահանջ, շատ պարզ պատասխանը հակամարտության արդարադատության պահանջ, կա թե չկա, դես նայում էի, այս բոլոր թվարկած դեպքերում, ոնց որ թե մեր դեպքը չի մնա։ Ասեմ, ուղղակի կարծիքով մեր մոտ արդարության պահանջ կա, այս անցումային արդարադատ, որտեղ մարդը սովորական մարդը շատ այն առնում դրա ինչա, դրան արդարադատությունը անչափ է արդարության, մարդիկը արդարության պահանջ ունեն, որը որ տարբեր պատճառներով երևի թե ավելի մեծ այդ պահանջը, քան այն խնդիրներն որ պետությունը ստեղծել է, չնորանանք նաև այլ օբյեկտիվ հետազոտություններ, մեր կոռուպցիան է ամենահետաքրքիր հետազոտությունը, որ որսեր կատարվել տեսնել, թե ինչն է իրական կոռուպցիայից ավարել, որն է իրական կոռուպցիայից ավարել, որն է կոռուպցիայի վերաբերյալ պատկերացումը հասարակության մեջ և Հայաստանի օրինակ ամենածայրահեղ պետությունը կոռուպցիան ունենք այսքան, պատկերացումը այսքան, Թուրքիան էլ լրիվ հանոթում էր, ինչքան կոռուպցիա կար, այնքան էլ կոռուպցիայի մասին պատկերացումը, գիտեմ մի քիչ շատ, մի քիչ քիչ, մեր մոտ հսկայական մնույնը նրան է վերաբերում, այսինքն արդարություն ստեղծող մեքենան, մեր արդարադատության համակարգը, ին պատկերացնում ավելի լավ է աշխատում, քան մարդկացնող տպավորություն կա։ Այնուհանդերձ, խնդիրները շատ են և կինոարտադրողը նշեց, ես էլ կարող եմ արվել երկու երեխոր խնդիրների մասին միայն խոսել։ Ցանկացած հարցի շուրջ, ցած կարապներից վերջացրած օրենքների ոչ այնքան ընկալելի լինելուց և այլն։ Ամեն դեպքում արդարության պահանջ կա և արդարության պահանջը մեկ էլ մարդկանց ասվում, այ այս ձեր պահանջը բավարարվելու է անցումային արդարադատություն գործիքով, ստում է այսպես է ստացվել։ Եվ մարդիկ իրենց արդարության պահանջը կապում են անցումային արդարադատության հետ, և դա իր պատճառը, որ սկսեցին միանգամից մարդիկ խոսել, այ այս ժամանակ եղել է այսպիսի խնդիր, իմ վստահորդը բավարարված չի եղել, և կարծում եմ, որ լավ է, որ անցումային արդարադատության մոդելին գուցե նաև դրա խնդիրը ևս լուծվի։ Իսկ վստահորդը երևի ավելի մեծ ապակալիքի, ինչպես պարոն Մարտիրոսյանը ասաց, ընկալիքի առաջանալու, որ հնարավոր է, որ իմ խնդիրը լուծվի, և կարծում եմ կրկնակի հիվաստատություն կլինի, երբ որ այդ պարտու խնդիրը չլուծվի, որովհետև սա նորից ասեմ ես փոխաբերությունը, սա սարդարան դիտենք, որը որ մենք ուզում ենք գրապահարան օգտագործել, էլի։ Շատ լավ, ես ցենց ձևակերպեմ հարցը, օգտագործման նախադեպեր, հա, տերմինը իրավապահության անցումային արդարադատության համակարգ որտեղ որ ստեղծել է, որ երկրներում, որ քաղաքներում, որտեղ այդ նախատեսելով մենք որևէ տեղ տեղավորվում ենք, որտեղ Ուկրաինայի հետ, Ուկրաինայի օրինակը, որը որ այսպես դասական անցումային արդարադատության մոդել չի, բայց դա հետաքրքիր մոդել է, եւ որոշեցին դատավորներին փոխել։ Միապես դա է ուղղակի նաեւ դրա վարած նաեւ այլ գործիքներ ստացին, դրանք ձեր ասած գումարների ներդրումը Արգենտինայի օրինակը, ախր Արգենտինան նույն Արգենտինայում այդ մասսայական խախտումներն են տեղի ունեցել, դրանք իշխանում են հավանաբար։ Այն մագի կառույցը, որը որ այդ forced disappearment-ը վերցնում, հենց Արգենտինայի օրինակով ստեղծվեց, չգիտեմ իշխանում Արգենտինայի օրինակը կիրառական դրա։ Ասենք ինչի համար, որովհետև ես նորից եմ ասում, անցումային արդարադատությունը առաջացել է այն դեպքում, ինչպես անօրինական հաստատվեց։ Հայաստանում թե ընդհանրապես Հայաստանում դա նույնը կար Ուկրաինայում ներդրումը։ Հետո մտածեցին ոնց կարելի է ձևակերպել, մտավ այդ անցման արդարադատության դերը, այսինքն սովորաբար բախվել է ստուգելը ոնց է դերը։ Երբ դեպի օրինակ չէ կային նաև Արգենտինան ու Ներդեկյանը, դեռ չեն հավելել, այնպես կմաճի, ոնց է 400 շիբերը չկա, այդ նախկին իշխանության ժամանակ այդ փոփոխության բանի համար։ Այս գումարները վերադարձնելու խնդիրներ այդ խնդիրը Հայաստան, այդ հարցը լուծելու համար առաջացել։ Մնացած արդեն կարող է հետագայում ինչ-որ կերպեր են ավելացրել և այս խնդիրը ներկայացնել։ Այսինքն շատ ներուսն առաջին փոխարճապետի կողմից բացման խոսքով միջազգային դիտաժողովը լինում, որտեղ որ կարծում եմ պետությունը նաև որոշակի մասնակցություն է ունեցել, և մարդիկ գալիս են խոսում են Սիերա Լեոնեի քաղաքացիական պատերազմի մասին, Սիերա Լեոնեի ճշմարտության և հաշտության հանձնաժողովի մասին, չգիտեմ որտեղից առաջացել, բայց այսօր կարծեք թե կարումը շարի լայն է, քան թե ձեր ասած խնդիրը։ Իսկ որպես այս հարցի պատասխան, Ուկրաինայի օրինակը ինչ որտեղ կարելի է բերել, որ ընդհանրապես մի քանի տարվա պատմություն ունի, և ես լսել եմ բացասականն էլ, դրականն էլ,
բացասականը այն է, որ միանգամից գլխատել դատական համակարգի եւ ավելի զրոյից սկսել բարձրաց հասկացնել խավարանով նորից ընդունել, ասու ձիգտո, իսկ ով է դա որոշում։ Դա մեզ հարց է առաջացրել, իսկ ովքեր են դա որոշում։ Նույնիսկ 3 տարի, 4 տարի առաջ էր պատկացում էի որպես արտադրության ակադեմիայի ռեկտորի հավելվածի Հայաստանում Human Dimension ՀՀԿ Human Dimension Innovation համաժողովի մոմենտալի, որտեղ որ շատ հասարակական այսպես կազմակերպությունների ներկայացուցիչներ քննադատեցին ուկրաինական փորձը ընդհանուր արտադրության համակարգը, որը իբն է պետք է կայուն լինի, պետք է չենթարկվի տարբեր քաղաքական վայրի վերումների, գլխատում եք եւ բոլոր դատավորները ինչ որ խավարը միջով եք հասկացնում, ինչքանով է դա նորմալ լինելու պետականության տեսանկյունից։ Որոշակի մասնագիտական շփումներ ցույց են տալիս, որ այդտեղ դժգոհությունը ավելի շատ է կարողանալ, այսպես ասած։ Ես չգիտեմ այդ գործիքը այստեղ ուղիղ չի նշվել, որ ընդդատություն կրկի արելու, բայց մոտ է, որովհետև նորից ասեմ, նաև հարցի առաջացման կոնտեքստը այդտեղից էլ կարելի պետական իշխանության պրոֆեսիոնալիզմի եւ հարաբես աշխատելու հնարավորության հարցեր միաժամանակ կործանում։ Ինչ վերաբերում է այդ ֆինանսական կողմին, ապա դա դրա համար մարդիկ ստեղծել են գործիքներ, որը որ այդ money laundering, թողերի լվացում եւ այլն եւ այլն, եւ շատ երկրներ ունեն իրենց օրենքները, ի դեպ այն երկրները, որտեղ որ այդ օրենքները գործում են, շատ մեծ հարց է, ընդունենք պայմանականորեն, որ Հայաստանից դուրս է բերվել X չաթով գումար և հայտնաբերվում է Y երկրում, շատ մեծ հարց է, Y երկիրը կտա այդ գումարը, որ վերադարձնես դու քո երկիր, թե ասի հացագործությունը տերորիզել իմ երկրում, ես բավում եմ ինձ, ինչպես շատ հաջող տեղի ունենում նման դեպքերի մասին։ Այստեղ ևս բազմաթիվ հարցեր կան, անգամ տեսականորեն եթե ներկայումը տեսնում ենք, որ մոդելը աշխատում է, թեև իմ հարցիքով դա այնքան էլ անցումային արդարադատություն չի, դա մի բան է, որի անունն է դրվում անցումային արդարադատություն։ Ես շատ մի հարց դիտարկում, դուք նոր ասացիք խոսքի մեջ, իսկ ովքեր են լինելու դատավորները, որովհետև մի օրինակով վերեմ վերջին հայտնի դեպքերը Օմիկ Աբրանյանի հետ կապված, երբ որ ԱԱՑ-ն ՀԿՑ-ի հետ համատեղ օպերացիա է իրականացնում եւ այնպես է միտքը մատուցում, որ միջին ճակագրական Հայաստանի քաղաքացին ընկալում է, որ այո, այդ գտնված զենքերը հենց Օմիկ Աբրահամյանինն է եւ նա դրակել է մարտի 1-ին, ասում է մոտ 2 ամիս, մի քանի շաբաթ ավելի քիչ տարածվող լրատվամիջ կամ ավելի համեստ տարածում են, որ գիտեք, մենք ստուգեցինք եւ այդ զենքերը Օրիկ Աբրահամյանին չէին կամ չէին գրակվել մարտի 1-ին։ Հիմա ենթադրենք հասավ հասարակությունը կամ պետությունը այն կետին, որ որոշում են անցումային արդարադատությունը ինչ-որ մարմինը, ովքեր են լինելու որոշում կայացնում, դա ո՞նց են, ով է որոշում, ով է դատելու ինչ-որ մեկին կամ չգիտեմ դատելու են, թե դա ինչ համակարգ։ Դա պետք է օրենք լինի, այսինքն այդ ամենը չպետք է լինի սահմանության փոփոխության կամ օրենքների փոփոխության, դա օրենսդրականությունը պատճառ է։ Դա այսինքն օրենսդրական դա չեն կարող ինչ-որ վարչապետի որոշմամբ կամ կանոնավորությամբ։ Չէ, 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 դրա մասին խոսքները իհարկե չի կարող, դրա մասին խոսքերը չի կարող, եթե մենք շարունակում ենք սահմանադրականությունը համարել որպես սկզբունք եւ չենք շեղում սահմանադրականությունից, կարծեք թե այս բայդրության նման դիտումներ չկա, ինչը դրական է իհարկե։ Ինչ վերաբերում է ձեռբերած օրինակին, դա մի քիչ այլ ոլորտի օրինակ է, բայց շատ կարևոր է, որովհետեւ մենք ունենք էլի նույն մեր իրավական համակարգի, այստեղ լավ երևում է իրավական համակարգի խնդիրը, օպերատիվ տվյալներ, մարդկանց ձերբակալումն է, խուզարկություն են ասպասում, որոնք քաղաքական խնդիրներ են, օպերատիվ տվյալների հիման վրա ոչ թե քչի մամուտի չէ այդ օպերատիվ բացահայտումը, որևէ պահանջ բնօրինացումը նախատիպ չի նախատեսում, մարդկանց մոտ անարդարության զգացում է առաջանում, նորից ասեմ, այս քաղաքական հարցը մոռանալով, եւ ստացվում է, որ կարելի է աշկերտ փակ ցանկացած մարդու նպատակով ինչ-որ միջոց կիրառել, եւ այդ միջոցը բացահայտելի չի օպերատիվ տվյալով։ Ինչ է այս ներկայացնում օպերատիվ տվյալը մարդկային լեզուին, չի նշանակում ինչ-որ գինի գործակալական ցանցը, օրինակը դիտում են գաղտնի պետք կմնա, բայց միևնույն ժամանակ այդպես անհրաժեշտ է, որ չարաշահիս հեգնանքս իրականում իրականում չէ, ինքը կարևոր բանա որ գաղտնի մնա, բայց եթե պետությունը
թվում է, որ չարաշահումը պետք է ինչ-որ մեխանիզմ լինի, որը որ նույն վերած օրինակով, նույն ձևով կարելի է մատուցել, որ այդ օպերատիվ տեղեկությունը, այդ զենքը կերավել է ենթադրենք Ռուանդայի ցեղասպանության ժամանակ կամ բայց դրանից հետո ինչ-որ մեկը այդ հայտարարությունի համար պատասխանատու։ Ես դրա մասին ճիշտ ասած ես ինտերվյու եմ տվել եւ պատկերացնում օրենքի խախտում էստեղ չեմ տեսնում, բայց իրավունքի խախտում այնուհանդերձ կա եւ մտածելու հիմք է տալիս, որովհետեւ մենք նաեւ օրենսդրական օգոխությունների մասին մտածենք եւ ասենք, որ եթե պետությունը իր պատասխանատվությունը վերցնում չբացահայտելի այդ տեքստը դրած էր չբացահայտող, ստեղ կարելի է չբացահայտելի ակտիվների հիման վրա անձին, այսպես ասենք, արատավորել, եւ հետո այդ չբացահայտելի ակտիվների հիման վրա այդ վարկածը չի հաստատվում, պետք է ինչ-որ մեխանիզմ լինի, եւ այդ մեխանիզմը տեսնում եմ, օրինակ տարբերակներից մեկը կարող է լինել տվյալների բացահայտումը կամ օրինակի հետ փոխադրումը։ Տարբերակներից մեկը 5 միլիոնի ազատել։ Խնդիրը միթական էստեղ չի այդքան, որքան է, որ պետք է լուրջ երաշխիք լինի, որպեսզի պետությունը այդ քանի չդիմի, որ ֆինանսական երաշխիքները սովորաբար լուրջ չեն լինում։ Այդ տեսակ օրինակ մեր այս վերջին սահմանությամբ հասարակական քայլը առաջարկվեց, այլ դրան առանձնապես ուշադրություն չդարձրեց։ Գրեթե չկա, ոչ թե գրեթե չկա ապահ հարաստում երկին, որտեղ ձերբակալումը ոչ թե քարակը դատական վերահսկողության է ենթակա։ Այսինքն բանը կարող է ձերբակալվել, երկու ժամ հետո գնալ ասել ինձ ձերբակալելն անօրինական է, ոչ թե սпасել 42 ժամ, թե երբեն բանին ներկայացնելու դատարան։ Եվ խնդիրը առաջանում թե իսկ ո՞րն է իրավական պաշտպանության միջոցը, եթե անձը անօրինական է ձերբակալված։ Կարող կարծություն կա մասնագիտական շրջանակներում, բայց ինք հարցիկով փոխհատուցումը, խախտման ճանաչումը դրա արդյունավետ միջոց չէ։ Արդյունավետ միջոցը սկալեն ձերբակալել, պետք է անձը ազատացնի։ Նույնը է ստեղը վերաբերվում, այսինքն միութական փոխհատուցումը չէ դերեկ, ուրեմն Հայաստանում գոնե 70%-ով իրավական կարգավորումները կան եւ բավականին դառնում այդ առումով։ Չի գիտեմ, ինչ է արդարացությունը անդար վերագրում է դրին դատական համակարգին։ Առավել երես ես համսունային արդարացության ենտատեքստում է դուրորը պետի միասին լինեն, դարեք լինեն։ Եվ ոչ տենտին են ամեր, մեր միակ պրոբլեմն են ամոր։ Ունենք եվ այդ իրավունքի բարձագույն արժեքը եվ օրենքի, բայց մենք իրավասիրած պրոյեկտիկային այսպես ենք դարձնում, որ այսօր հասարակությունը հանգեցնում է պահանջատել։ Եվ որևէ մի արտադրության կարիք չունենք, եթե կարողանանք իրոք այդ կամ ունենանք ճիշտ իրականացնենք այդ Համաձայն քանել չեմ, բայց դա նաև ուրիշ խոսակցություն է։ Եթե մեր օրենսդրությունը նորմալ լիներ, մեր դատավորները ստիպված չեն լինի 5 անգամ մարդկանց ծառուցել 2 տարի, 3 տարի գործերը քննել։ Եթե մեր օրենսդրությունը նորմալ լիներ, ծառուցել դատարանները գործերը քննում են շատ երկար, եւ դա օրենքի խթին է սովորաբար լինում, որովհետեւ մարդը չի ներկայանում, ինչ որ մի տեխնիկական դիտում ա դրա համար գտնում եւ ստիպված դատարանը վերահսկողացնում։ Դա դատական միջազգական պրակտիկա է։ Դորջամի ջանքետ է դուք չի կարողացած, ոչ մի բան չի։ Եվ հնարավորն չի, հնարավոր չի ողջամի ջանքետ եթե բանալ դրան սկզբունքը մտցրեք նորմալ է աշխատում, այն չի չկա։ Ես համաձայն չեմ։ Եթե մենք ունենայինք այսօր օրենքներ, որ օրինակ տնային կալանք մեջ ունեն, դա տնային կալանք ունենեք, օրենքի խնդիրա չէ դա էլ։ Այն մարդկանց բավական մեծ մասը, որ հիմա քրեակատարողական հիմնարկներում են, տնային կալանքի տակել են։ Դա էլ օրենքի խնդիրա որ հստակ։ Ես համաձայն չեմ, որ մենք ուզում ենք համեցել։ Ես ուզում եմ հասկանալ, ընդունենք ունենք անցումային արտադրության կարիք անհրաժեշտություն, բայց իրականում ուզում եմ հասկանալ նաև այսօր ինչն է կանգարում մեր նոր իշխանությանը բացահայտել եւ ապօրինությունները, փողերի լվացումները, նույն այդ ֆինանսական միջոցները վերադարձնելը, այսինքն ինչն է կանգարում Հայաստանի իրավական մարմիններին բացահայտել մեր նախկին ոստիկանապետի կամ մաքսայինի պետի կամ նույն նախկին վարչապետի ֆինանսական միջոցները, թե ինչպես են այդ անորոշները կառուցել։ Այսինքն ինչն է խանգարում։ Ես ուզում եմ հասկանալ նաև ինչու են պարալիզացում մեր պետական իշխանության այդ կառույցները, ու անցնում ենք, ես անցումային արտադրության մեջ այսպես եմ պատկերացնում, որ անպայման պետք է ներգրավի նաև այն հարցը, որ ապրիլյան պատերազմի ժամանակ որ կառույցնա անգործություն ցուցաբերել։
Ապա նշանակում այս մի հարցը ընդգրկում ենք կոնկրետ մի սուբյեկտի հանրապետության երկրորդ նախագահին եկեք դատապարտենք, տանենք ցմա ազատազրկման, այդ հարցը կարգավորվի, ասենք անցումային ավտադրության հարցը լուծեցի, վերջ Հայաստանում վերականգնվեց ամեն ինչը, բայց դա հարցը այդպես չի, բազում խնդիրներ կա, նույն հյուսիսային պողոտանը, նույն ապրելյան պատերազմը և մնացածը. Եթե այդ ընտրովյան լինելու հարցերը, ապա սա բացարձակ մեզ պետք չի։ Տեսեք, սա շատ լավ օրինակ էր, օրինակ դերասանը Մերին, Մերին հիշում եք, ասել, խաչատրում։ Լավ, Մերին ասել, Մերին օրինակ երկու հարց ներկայացրեց, որոնցից մեկը իմ համար ինքանեն հասկանալի չի սկսվում ապրելյան պատերազմի հետ կապված, որովհետև մեր մոտ այնպիսի տպավորություն ա ստացվել, որ այնտեղ զենք չեն հասցրել եւ այլն եւ այլն, մոտ այնպիսի տպավորություն կար, բայց ոնցորթե այլ աշխատանքի վերաբերյալ միջոցներով չեմ տիրապետում։ Չէ, ես հասկանում եմ, դրանք այդ է մասում, ասինքն հիմա պատկերացրենք, որ անցումային արդարադատության համակարգի տակամտում նաև է։ Դեպի պարզվում է, որ չէ, ախր Բեռնատարով տանում էին զենքը հասցնել ճանապարհին դիվերսիայի տակ ընկան, երկու օկուի սպանեցին, երկուսն էլ գխատեցին, դրա համար զենքը չհասավ կոնկրետ 116 դիրքը Թալիշում։ Այնտեղ զենքը հասցրել են, բայց մարդիկ արդեն չեն հասցրել պաշտպանել եւ այլն։ Երրորդ դիրքում զենքը հասցնելու ժամանակ, չգիտեմ, ինչ-որ մեկի սպանել են, հետո հետել եկել դիրքը հետ են վերցրել։ Ասեմ, բա որ այդպիսի բաներ պարզվի, հետո մարդիկ ասեն, «Յա, բայց 10 տարի ա մենք խոսում ենք, ասում ենք, որ լավաճանություն ա եղել, զենք չեն ունեցել եւ այլն եւ այլն»։ Մի խոսքով, ուզում եմ ասեմ, տարբեր սոցիալական խնդիրներ կան, որ օրինակ Մերին քասի, եթե չլինի ապրիլյան պատերազմը, ես արդար չեմ ապարի։ Մյուսը քասի, եթե չլինի իմ գործը, ես արդար չեմ ապարի։ Երրորդը քասի, եթե չլինի, մի խոսքով, սա ինչ-որ պանդորայի արխի է նմանվում, դա է խնդիրը։ Եվ մենք պետականության զարգացման տեսանկյունից ոչ թե երբեմն լինում է, չէ՞, որ ասում ենք, դե լավ, հարց հարի, քննարկենք, տեսնենք, լավ, լավ չի։ Մեկին քարտիկով սային հարցերից է, որ ինքնին այս հարցը օրակարգում դնել, արդեն պետականության բնականոն զարգացման տեսանկյունից պրոբլեմատիկ է, սա է խնդիրը։ Որովհետև մենք մոռանում ենք, որ մենք ախր բավական այսպես հետաքրքիր տեմպերով առաջ ենք գնում։ Այդ տեմպերը ինձ բավարար չեն բավարարում, բայց գուցե օբյեկտիվ է, որ այդքան արագ դնել չեն կարող։ Մենք մտածել ենք արդեն քրական դատավարության նոր օրենսգրքի դիմումը, որտեղ թե բրասլետի հարցները լուծված, այսինքն բրասլետ ասելով նկատի ունեմ վարչական հսկողություն, որը թե տնային քաղաքի, թե ես ինքս Միացյալ Նահանգներում դա փորձարկել եմ, որտիս վրա երկու պայծին շատ արդյունավետ մարդիկ տվեցին, որ այսինչ ժամին, այսինչ տեղը, այսինչ տարի, շատ արդյունավետ բանա, որով որ դու կարող ես վերահսկել, որ մարդը ինչ-որ X տեղում կյանքում չի գտնվել։ Եվ այլն, մենք մոտեցել ենք նրան, որ մեր դատական ուրեմն պրոցեսը երկու մասի բաժանվել։ Մենք առանձին քննարկենք անձի մեղավորության առնելության հարցը, հետո առանձին քննարկենք պատժի հարցը, այսօր մենք մի շիրապլավ ենք սարքում և մի կացայի մեջ երկու ճաշ ենք եկել։ Պաստնակ այսպիսի հարցեր կարող եմ ասել։ Մենք մոտեցել ենք այն հարցին, որ փաստաբանը ունենայի գործում մի միջոցներ ներազդելու դատավարության վրա, նշանակի առընդրանքային փորձակնություն։ Եվ այսօր այդ ամեն ինչը մոռացվում է, հետաքննություն իրականացնում է։ Դա է խնդիրը։ Ամեն ինչը մոռացվում է, մենք գնում ենք Սիերա Լեոնե և Մալի։ Սա է խնդիրը։ Դա է խնդիրը, որ մենք անցումային արտադրության մեջ մեր համատեքստը ո՞րն ենք նայում, ինչ հարցեր են ներառվելու։ Այդ նույն դատավորների պահը աշխատակարը, ովքեր են լինելու այդ հաստաժողովի անդամները, ինչպես են ձևավորվելու։ Եթե Facebook-յան սոցիալական ցանցին մենք հղում անենք, թե սոցիալական ցանցի ինչ պահանջներ ա դնում, ուրեմն դա պահպանենք հենց առաջի օրը, որովհետև այսօր տրամադրվածությունները ստեղծվում են սոցիալական ցանցում և լայքերի քանակով։ Լայքերի քանակը ցույց է տալի այն, ինչը որ այսօր իշխանությունը թելադրում է, բայց դա արդյունավետ չի, եւ որ դու օբյեկտիվ, ես որպես մարդյուրամտի պաշտպանության զբաղող անձ իրավաբան, ես ինքս նայում եմ, որ ինքը օբյեկտիվություն չկա, այդ սոցիալական ցանցը նաև վնասում է, չկա այնտեղ խելոք քննադատություններ, մեկ, երկու, մի տասը անձ խելոք գրառումներ են անում, բայց ինքը վիրավորանքի արժանանում, սպառնալիքի է ենթարկվում, չգիտեմ, մտքերը, ես նույնը կարդում եմ իմ գործընկերոջ գրառումները, բավականին մտածելու տեղիք են տալ իր գրառումները, բայց հասկանում եք, առողջ քննադատություն տեղի չի ունենում։
Շատ մտահոգիչ է, ես անցում այն արդարությունը այս վիճակում, այս էֆորիկ ժողովրդի տրամադրվածության, ես կարծում եմ սա պետք է ձգձգել, մինչև մարդիկ սթափվեն, իրականում սթափվեն, նոր դա անհրաժեշտությունը չունենք, կարծում եմ։ Իհարկե, այս պայմաններում մարդը տակ գլխով պահի տակ, և հոգեբաններն են համաշխարհային նշանավոր հոգեբանները ասում, որ տակացած վիճակում չի կարելի որոշում կազմել։ Իսկ Հայաստանի հոգեբանները Հայաստանի հոգեբանները։ Բայց ես Մերի ջան, քո ասածին այո անդրադառնամ, ի՞նչն է խանգարում, որպեսզի այս ամբողջ գործընթացները, որոնք որ փորձելու են, որ դեռ հասկանալի չի, հա, կոնկրետ ինչ ոլորտներին է անդրադառնալու և յուրաքանչյուր սոցիալական խումբ ներկայացնելու է իր պահանջները, իր արդարությունը վերականգնելու իր պահանջները, ինչն է խանգարում պետական մարմինները կանգնել։ Վերջին հաշվում սա բերելու է նրան, որ առանց այդ էլ պետական մարմինների նկատմամբ ոչ միանշանակ վերաբերմունքը շատ ավելի թուլացնելու է պետական մարմինների դերը և նշանակությունը։ Ինչու և այստեղ նաև ձեր երկուսի ասացում էլ կար, իրավական համակարգը գրեթե 70%-ով կատարյալ է, բանը, հասարակական հարաբերությունները շատ դինամիկ են, անընդհատ զարգացող այս հարաբերություններում մեզ մոտ օրենսդրությունները անընդհատ թարմացնելու, փոփոխելու և ժամանակին համընթաց գնալու կարիք է առաջանում։ Այո, ես գտնում եմ, որ օրենսդրությունը ևս փոփոխության կարիք ունի, օրենսդրական համակարգը պետք է կատարելագործվի, և դրանք այսպես զուգահեռ են գնում, որքան կատարելագործվի օրենսդրական համակարգը, այնքան պետական մարմինների նկատմամբ պահանջները կարելի է մեծացնել։ Շատ դժվար է պետական մարմիններից ակնկալել այնպիսի արդյունքներ, մինչդեռ օրենսդրությունը դա չի ապահովում։ Հետևաբար այս երկուսը իրար հետ զուգահեռ պետք է արվի, և այս կողքից ինչ-որ նոր բաներ որինելով կամ նոր բաներով ծանրաբեռնելով, ես կարծում եմ, որ մենք այդ հարցում շատ ավելի հետ ենք քրեական դատավարության օրենսգիրքը 2012 թվականին, երբ ես ընտրվեցի ազգային ժողովում պատգամավոր, ես բերեցին քրեական դատավարության օրենսգիրքի մի փաթեթ, 2012 թվականից մինչև 17 թվականը քննարկել ենք փաթեթը, որը այդպես էլ կյանքի չկոչվեց, իսկ հիմա ընդհանրապես երկրորդ պլան է մղվել։ Այսինքն մենք ունեինք 5 տարի գնում էինք մի ճանապարհով, որ պետք է քրեական դատավարության օրենսգիրքը ընդունվի, ընդ որում բավականին ժամանակակից լուծումներ էր առաջարկում, և դա էականորեն հեշտացրել էր դատավարական պրոցեսները, իսկ այսօր արդեն դա գնացել է երկրորդ պլան, մենք մոռացանք, որ քրեական դատավարության օրենսգիրքը նշանակում։ Սա նշանակում է, որ մենք դանդաղեցնում ենք պրոցեսները, արհեստականորեն դանդաղեցնում ենք պրոցեսները, որոնք որ բնական ճանապարհով արդեն հասել էին դրան։